Ազգային ժողովի պատգամավոր Աննա Գրիգորյանը այսօր նիստի սկզբում երթմամբ ստանձնեց պատգամավորի լիազորությունները։ Գրիգորյանը զբաղեցրեց պատգամավորի մանդատը վայր դրած իշխանական իմ քայլից Տիգրան Կարապետյանի տեղը։ Նիստի ավարտին լրագրողների հետ զրույցում պատգամավորը վերահաստատեց իր ավելի վաղարած հայտարարությունը, որ դուրս է գալիս իշխող խմբակցությունից։ 29-ամյա պատգամավորը չժխտեց 2018 թվականի խորհրդարանական ընտրություններին ստացած ձայներում նշանակություն է ունեցել Նիկոլ Փաշինյանի գործոնը, բայց պնդեց, թե քվեների զգալի մասն իրեն տրվել է որպես անհատի։ Ուզում եմ հիշեցնել, որ ես նախ եւ առաջ մեծամասնականով ընտրված պատգամավոր եմ եղել, հավաքել եմ առավել քան 5500 ձայն եւ դրա զգալի մասը տրվել է ինձ որպես անհատի եւ այն թիմի, որի ներկայացուցիչը եղել եմ ես։ Խմբակցությունը Ռումինյանը ասում էր, դուք պետք է բացատրեք, թե ում եւ ինչ մանդատով եք այստեղ ներկայացնում։ Այդ հարցի պատասխանը կտա։ Ես նորից եմ կրկնում, ես այստեղ եմ Սյունեցիների եւ Վայոց Ձորցիների քվեարկության արդյունքում։ Ազգային ժողովի իշխանական փոխնախագահ Ալեն Սիմոնյանը հակադարձում է այն բոլոր պատգամավորները, ովքեր լքել են իմ քայլը խմբակցությունը, լեգիտիմության խնդիր ունեն։ Նախ ես չեմ կարող անվանել գործընկեր, որտեղ մենք իրար հետ չենք աշխատել, այո, ներգրաված է եղել մեր ցուցակում, բայց ես անձամբ իրեն չեմ ճանաչել եւ կարծում եմ, որ իմ քայլը խմբակցության մանդատը դա մեկ միասնական մանդատ է, որը որ առաջնահերթ տրվել է վարչապետ Նիկոլ Փաշինյանին, եւ երբ որ դու հայտարարում ես, որ առանձնանում ես, երբ որ դու հայտարարում ես, որ դու դուրս ես գալիս, դու պետք է հասկանաս, որ քո լեգիտիմությունը որպես պատգամավոր այդքան էլ վստահելի չի։ Պատգամավորի լիազորությունները երթմամբ ստանձնելուց մի քանի ժամ անց Աննա Գրիգորյանը լրագրողների հետ զրույցում կարծիք հայտնեց, թե վարչապետ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական տա։ Ըստ նրա, իշխանությունները Ղարաբաղյան բանակցությունները շարունակելու եւ իրական արդյունքներ արցանագրելու ներուժ չունեն։ Այս փուլում, սակայն, կարծում է, որ հասարակությունը արտահերտ ընտրությունների պատրաստ չէ, ինքը անցումային կառավարության կողմնակից է, բայց միևնույն ժամանակ ասում է հետևությունը, թե սատարում է վարչապետի հրաժարականը պահանջող հայրենիքի փրկության շարժմանն ու նրանց վարչապետի թեկնածու Վազգեն Մանուկյանին քարակուսի մտածելակերպի հետևանք է։ Պատերազմում պարտված իշխանությունը անխուսափելիորեն պետք է հեռանա։ Արդյոք հնարավոր են այսօր կազմակերպել արտահերտ խորհրդարանական ընտրություններ? Կարծում եմ, որ հնարավոր չէ։ Շատ լարված է իրավիճակը եւ հնարավոր են քաղաքացիական բախումներ։ Այդ առումով կարծում եմ դեռ պետք է խուսափել արտահերտ խորհրդարանական ընտրությունները։ Այսինքն դուք ասում եք, իշխանությունները պարտված իշխանությունը պետք է հեռանա, բայց արտահերտ ընտրությունների կողմնակից էլ չեք այս փուլում։ Այդ դեպքում ձեր առաջարկը ո՞րն է։ Եթե դուք ուզում եք, որ ես կոնկրետ անհատի անուն տամ, ես անհատի անուն ուժի, դուք որ քաղաքական ուժի։ Ասեցի, որևէ քաղաքական ուժի չեմ սատարում։ Եվ ես ու երկրի ինչպես պետք է կարող։ Եվ ես չեք առաջարկում։ Եթե խոսքը գնում է հենց վաղը, ինչ պետք է տեղի ունենա, ես չգիտեմ, որովհետև ես ուզում եմ տեսնել մարդկանց, բայց դուք այստեղ ներկայացնում եք քաղաքական մարզը, ներկայացնում եք քաղաքացիների շահերը։ Թույլ տվեք ավարտել, խնդրում եմ։ Թույլ տվեք ավարտել։ Ովքեր քաղաքական շահարկումներից զատ, կներկայացնեն ռեալ ծրագրեր, ինչ անել։ Գիտեք, երբ որ ասում եմ, ասվում է առանց Նիկոլ Հայաստան, ես ուզում եմ հասկանալ, ինչպիսին է այդ առանց Նիկոլ Հայաստանը։ Առանց Նիկոլ Հայաստանում Արցախի կարգավիճակն ինչպիսին է։ Անվտանգության ճարտարապետությունը ինչպիսին է։ Դուք եք ասում առանց Նիկոլ Հայաստան, եւ մենք դա ենք հարցնում այդ հարցերի պատասխանը։ Ես ասում եմ, ես ուզում եմ տեսնել մի ուժ, որոնք հիմնականում կազմված կլինեն տեխնոկրատ կառավարիչներից, ովքեր կկարողանան իրավիճակը, մենք տնտեսական կոլապսի առջև կարող ենք անենք։ Ղարաբաղյան պատերազմից հետո իմ քայլի 88 հոգանոց խմբակցությունից դուրս են եկել, բայց մանդատը պահել են 5 պատգամավորներ. Աննա Գրիգորյանը, Վարդան Աթաբեկյանը, Գորգ Գևորքյանը, Թակոյի Թովմասյանն ու Սոֆիա Հովսեփյանը։ Իմ քայլը, սակայն, խորհրդարանում դեռ ունի սահմանադրական մեծամասնության համար անհրաժեշտ ձայներ։ Մտահոգված չեք, որ այս օրինակները կարող են վարակի չլինել եւ իմ քայլը կորցնի կայուն մեծամասնությունը, հետաքրքրվեցինք ազգային ժողովի փոխնախագահից։ Դուրս եկած պատգամավորներից գետ 1-ը մեր համար անակնկալ չի եղել եւ իրենց հետ անհամաձայնությունները եղել են մինչ շատերի հետ անհամաձայնությունները եղել են մինչ նաեւ պատերազմական իրավիճակը, եւ ես կարող եմ ասել, որ դրան մենք որևիցե անհանգստությունով չենք նայում, ավելի շատ կարծում եմ իրենք անհանգստանալու բան ունեն, որովհետև այսօրվա քաղաքական իրականությունը ցույց է դնում այն, որ ունենք մի շատ տարօրինակ իրավիճակ, երբ իշխանությունը առաջարկում է, նույնիսկ ցանկանում է արտահերտ ընտրություններ,
եւ ընդդիմությունը, ընդդիմախոսները եւ ընդդիմությունը վախենում են, եւ ես դա բացատրում եմ այն պարզ հասարակ պատճառով, որ իրենք քաջ գիտակցում են, որ իրենք չեն ընտրվելու եւ չեն կարողանալու քաղաքական պատկերը փոխել։